Հասկանալու համար, որ ասկերանում փոքրիկները շատ են, միայն այս թաղամասում լինելն էլ բավական է, բայց ինչպես քաղաքապետն է ասում, այստեղ խաղահարապարակների խիստ կարիք է զգացվում։ Ծնողների խնդրանք դիմումին հաջորդել է Սամվել Աղաջանյանի նախաձեռնությունը։ Շատ չանցած պետական ծրագրով ասկերանի Նասոն Ստեփանյանի անվան փողոցում կառուցվել է մանկական խաղահարապարակ։ Արաջերին երեխեքը էլ ասֆալտի երկ կողմերով չեն թափարի, անվտանգության հարց է, ես ասեմ։ Քանի որ ստիպած են լինում ասֆալտապատ ու ճանապարհը ասֆալտի կողմերն է, ճանապարհը։ Ճանապարհից հեռանում են, այդտեղ է խաղում։ Էլ չեն թափարում էլի, գալիս են այդտեղ։ Ասկերյանի նորակառույց մանկական խաղահարապարակի բացումը կապում են Արցախի Հանրապետության հռչակման 25-րդ տարեդարձի հետ։ Ուրախ են երեխաները, ուրախ են եւ նրանց ծնողները։ Այսուհետև մանուկներն էլ թաղամասերում խաղահարապարակ չեն որոնելու, ունեն իրենցը, որտեղ կարելի է հետաքրքիր ժամանց կազմակերպել։ Խաղալու տեղ կա, կարողանում են խաղալ, որ երեխաները ոչ մի տեղ չեն հաճախում, այլ մեր աչքերը առաջ են լինում, մենք մեր երեխաներին վերահսկում ենք։ Մանկական խաղահարապարակի շինարարությունն իրականացրել է Կոտեջ Սահմանափակ Պատասխանատվության Բանկերությունը, պատվիրատուն Քաղաքաշինության Նախարարությունն է։ Կապալառու ընկերությունը հոգացել է, որ խաղահարապարակի բացմանը մանուկներն ուրախ լինեն։ Սիրված մուլտհերոսները ստանձնել էին հետաքրքիր ժամանցի կազմակերպումը, դրա հետ մեկտեղ նվերներ շինարարներից ու քաղաքապետարանից։ 2016 թվականի մարտից սկսվեց շինարարությունը խաղահարապարակի եւ առաջին փուլում կատարվել է հողային հարթեցման աշխատանքներ, երկրորդ փուլում սալիկապատման աշխատանքներ։ Այնուհետև այս հատվածում պետք է լինի կանաչապատում, դեռ ծառատունքը դեռ կշարունակվի գարնան սկզբին, տեղադրվել են նոր ճոճանակներ եւ այս ամենը պետական բյուջեի միջոցների հաշվին է իրականացվել։ Ասկերյանի Նասոն Ստեփանյանի անվան փողոցն այսօրվանից մանկական խաղահարապարակ ունի։ Փոխարենը խնդիրը վերջնականապես լուծված չէ քաղաքում։ Քաղաքապետի խոսքով որոշ թաղամասերում առնչվում են նույն դժվարություններին, իսկ ասկերյանում մանուկները տարեցտարի շատ են։ Նախորդ տարի 45, այս տարի արդեն 19 ծնունդ են ունեցել։ Նարեկ Սահակյան, Աշոտ Գասպարյան, օր։